Բարի գալուստ նյուզ եմ, եթերում ուժի գործոնն է եւ այսօրվա զրուցակիցը նախկին փոխվարչապետ Հայաստանի Ամերիկյան համալսարանի բիզնեսի եւ տնտեսագիտության քոլեջի դեկան Վաչե Գաբրելյանն է։ Պան Գաբրելյան, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Այսօր կարևոր մի թեմայի շուրջ ենք փորձելու զրուցել, որը կարևոր նշանակություն ունի այժմ ընթացող համաշխարհային եւ նաեւ տեղական պրոցեսների տեսանկյունից եւ որի այդ թեմայի շուրջ մանրամասն անդրադարձը թերևս պակաս կա դրան Հայաստանում։ Աշխարհում այս պահին աշխարհակաղակական սուր զարգացումներ կան, խորքային փոփոխություններ կան, գլխավորապես ուկրաինական պատերազմի, գազային ընթացող պատերազմի բերումով, եւ այդ փոփոխությունները նաեւ կարևոր տնտեսական բաղադրիչ ունեն։ Փորձենք այսօր բացել այդ տնտեսական բաղադրիչի փակագծերը, որքանով որ հնարավոր է, եւ նաև դրա պատճառը հետևանքային կապերը հասկանալ, որտեղ այդ ողջ գործընթացները նաև կարևոր նշանակություն ունեն մեր ռեգիոնի եւ Հայաստանի շուրջ կատարվող զարգացումների տեսանկյունից։ Առնվազն վերջին 2.5 տարում հատկապես շատ ակտիվ քննարկվում է միջին միջանցքի զարգացման թեման, տրանսպորտային ուղի, որը որ Չինաստանը Եվրոպային է կապում, անցնում է կենտրոնասիական երկրներով, մասնարարապես Ղազախստանով, Ադրբեջանով, հետո արդեն Կասպից ծովով դեպի Ադրբեջան, Վրաստան եւ Սևծով կամ Թուրքիայի տարածքով կրկին արդեն եվրոպական երկրներ։ Եվ այս միջանցքի զարգացման կարևորության մասին հատկապես սկսեց խոսվել 2022 թվականի մարտից, երբ որ արդեն ուկրաինական հակամարտությունը սկսվեց եւ եվրոպական երկրները Ռուսաստանը շրջանցող եւ Չինաստանի հետ կապող երթուղիները զարգացնելու անհրաժեշտություն տեսան, որտեղ մինչեւ այդ ցամաքային բեռնափոխադրումների ճնշող մեծամասնությունը Ռուսաստանի եւ Բելարուսի տարածքով վերածնում Եվրոպա։ Փորձենք հասկանալ, թե միջին միջանցք ասվածը տնտեսական տեսանկյունից ինչ է իրենից ենթադրում, ինչ կարևորություն է ստացել այժմ նաեւ թվային արտահայտությամբ, եւ որքան կարևոր է դա դրանում ներգրաված երկրների համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրականում կարևորագույն թեմա է, բայց այդ թեման պետք է դնել նաեւ մի քիչ ավելի լայն կոնտեքստի մեջ, որը ոչ միայն գեոպոլիտիկա կան զարգացումներն են, որոնք վերաբերվում են Ուկրաինային եւ Իսրայելին, այլև այն զարգացումներն են, որոնք վերաբերում են Միացյալ Նահանգներին եւ Չինաստանին իրենց առևտրական, այսպես ասած, պատերազմների կամ սահմանապակումների տեսակետից։ 17 թվականից սկսած որոշակի խնդիրներ կան Չինաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ, որոնք վերաբերում են առևտրին, եւ դրանք գնալով սրվում են, որովհետեւ հենց հիմա Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունների համատեքստում դրանք ստանում են ամենամեծ ուրեմն հնչեղությունը, մասնավորապես խոսքը վերաբերում է տարիֆներին, մասնավորապես խոսքը վերաբերում է սպառման շուկաներին, եւ դրա հետեւանքով տեղի են ունենում որոշակի փոփոխություններ։ Հիմա այդ փոփոխությունների մեջ, ասենք, տարիֆների պատճառով չինացիների առևտուրը Միացյալ Նահանգների հետ թեև կրճատվեց ինչ որ առումով, բայց նրանց առևտուրը Մեքսիկայի հետ աճեց եւ Մեքսիկայի առևտուրը Միացյալ Նահանգների հետ աճեց, այսինքն չինական շատ ապրանքներ իր վերջնական, այսպես ասած, ձևակերպում, փաթեթավորում, կոմպլեկտացիա ստացան Մեքսիկայում, եւ Մեքսիկան, քանի որ ազատ առևտրի համաձայնագրի անդամ է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ապա այնտեղից մտան Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որը կրկին խոսակցությունների եւ քննարկումների տեղ բերեց։ Այսինքն մենք ունենք շատ ավելի լայն գլոբալ խնդրի հետ առնչություն, քան միայն գեոպոլիտիկական զարգացումներով պայմանավորված խնդիրներն են ուկրաինական եւ իսրայելական կոնֆլիկտի հետ։ Նախ, եթե վերցնենք ընդհանուր առմամբ Չինաստանի դեպի ուրեմն արևմտյան շուկաներ գնալը, մասնավորապես եվրոպական շուկա, մինչև 2-3 տարի առաջ ուկրաինական պատերազմը սկսելը, 87-90% շրջանառության հյուսային ուղով էր, եւ հյուսային ուղով հիմա թեև կրճատվել է հիապես, բայց շարունակվում է մեծամասնությունը լինել, սակայն գեոպոլիտիկական զարգացումներով պայմանավորված, թե չինացիները, թե եվրոպացիները ցանկություն չունեն
մեծ տեսակարար տեսնել այդ ճանապարհի վրա։ Դրա համար զարգացումներով իրենք փորձում են զարգացնել միջին ուրեմն Միջանցքը։ Միջին Միջանցքից բացի կա խնդիր, կներեք, հյուսային Միջանցքից բացի կա նաև խնդիր հարավային Միջանցքի հետ կապված։ Հարավային Միջանցքի հետ կապված խնդիրները Եմենում հուտիներն են, որովհետև եթե բեռնափոխադրումները տեղի են ունենում Չինաստանից գնալով ոչ թե միջին մի կամ հարավային հյուսային միջանցքով, այլ հարավայինով, նրանք պետք է անցնեն Սուեզի ջրանցքով։ Սուեզի ջրանցքով այդտեղ կա ակտիվություն և հութիների կողմից, որ տասնյակ նավերի հարվածներ են հասնում և այլն, և դրա հետևանքով պահեր կային, որ բեռների էական մաս միջև 40-50% ստեյության գնացին Աֆրիկայի շուրջ ճրագայության, որպեսի հասնեն Հարավաֆրիկյան Հանրապետության ծայրով, Արևոս Օրվանդանով գնացին, որպեսի հասնեն Եվրոպայի սպառման շուկաները։ Այս տեսակետից ևս միջին միջանցքը ստանում է կարևորություն։ Հիմա եթե վերցնենք ծախսերի տեսակետից, մենք պետք է հասկանանք ևս մի կոնտեքստ, դա զարգացման ուղղված գումարների չափը և տրամադրվածությունը։ Մինչ այժմ ուրեմն գնահատվում է, որ չինացիները 2013 թվականից ի վեր, երբ որ ծավալվեց ճանապարհի և գոտու նախաձեռնությունը, ծախսել են մոտավորապես $1 տրիլիոն տարբեր երկրներում ենթակառուցվածքների վրա, հիմնականում դրանք գնում են շինարարության վրա, և այդ պարտք է, որը չինական ընկերություններն են կառուցում, և դրանից բացի կան նաև գրանտներ, կան նաև այլ մոտեցումներ, բայց նաև ասենք ի տարբերություն արևմտյան երկրների, չինացիները շատ ավելի երկարաժամկետ մոտեցում ունեն, և ասենք պարտք տալով իրենք շատ հաճախ պրոբլեմների առաջ են կանգնում, ասենք ամենախոշոր դեպքը տեսակետից Պակիստանն էր, և այդ պրոբլեմների տակ պրոբլեմների հանդես գալուց հետո իրենք ոչ թե կանգնեցնում են պրոյեկտը, այլ սկսում են վերաձևակերպումներ անել պարտքի։ Շատ դեպքերում կոռուպցիոն խնդիրներ են, որովհետև ինստիտուցիոնալ կարողություններ, որպես այդպիսին, որոնք նման կլինեն համաշխարհային բանկին, Չինաստանի կառավարությունը դեռևս ամբողջովին չի ձևավորել, թեև նմանատիպ ինստիտուտներ կան, բայց այդ ուրեմն ներդրումներից մտնում է Գրիգորյանս, բոլորը չէ, որ լավագույնս աշխատում են։ Բայց մասնավորապես, եթե խոսքը վերաբերում է Աֆրիկայի երկրներին, դրանց հետ կապված բավականաչափ զարգացումներ կան, ասիական զարգերներում զարգացումներ կան, Քսի Սյամպինը աստեյության վերջին այցելություններից մեկի ժամանակ Չինաստանում, ակներեք Վիետնամում ասում էր, որ մենք դες նաև գրանտներ կտանք զարգացման համար ոչ միայն, նայած կարևորությունը տվյալ երկրի, Չինաստանի ընդհանուր ռազմավարության մեջ ինչպիսին է։ Հիմա, քանի որ այդ կառույցը էապես մեծ գումարներ ծախսեց և հիմա Չինաստանի տնտեսական աճը թեև շատ ավելի բարձր է, քան նախատեսում էին արևմուտքում, և շարունակաբար զարգացման մեջ է, այն հնարավորություն չի տալիս ճիշտ նույն ծավալներով մեծ մասշտաբով տրիլիոն գումարներ ծախսել։ Այսինքն վերջի անգամ հայտարարված գումարը 100 միլիարդի չափով էր, և նաև բավականաչափ հետաքրքիր ձևակերպում կար, որ ոչ թե մենք անելու ենք ներկելու մեծ պատերը, այլ փոքր վրձնահարվածների տեսքով էլեգանտ ծրագրեր ենք ֆինանսավորելու։ Հիմա Չինաստանի պարագայում էլեգանտը կարող է կրկին $1 միլիարդ ծրագրեր լինել, բայց նախկին թափը, որ առաջ տասնամյակում առկա էր ճանապարհի և գոտու նախաձեռնության մեջ, չկա, բայց միևնույն ժամանակ այն վերացած չէ, այն շարունակվում է, և Չինաստանը բոլոր հնարավոր ուղություններով շարունակում է այդ ուղությունը զարգացնել։ Էական ռեսուրսները այդ տեսակետից նախատեսում են նաև միջին ուղակի վերաբերյալ, բայց դա ևս պետք է նայել որոշակի կոնտեքստում։ Այդ կոնտեքստը կրկին պետք է հասկանալ Չինաստան, Միացյալ Նահանգներ, Չինաստան, Եվրոպա առևտրային հարաբերությունների կոնտեքստում, քանի որ Չինաստանի
բառացիորեն մեկ շաբաթ առաջ տեղի ունեցավ Կենտկոմի երրորդ պլենումը, Չինաստանում Կենտկոմի երրորդ պլենումը միշտ հայտնի է տնտեսական հարցերով։ Առաջին երկրորդ պլենումները ամեն հանգամյա զարգացումների վերաբերում են քաղաքական նշանակումներին, կազմակերպչական հարցերին, երրորդը ստրատեգիական ուղղությունները տալիս տնտեսության համար։ Եվ այստեղ ըստ էության քննարկվում էին հարցեր, թե Չինաստանը ինչքան բաց պետք է լինի։ Դա վերաբերում էր շուկային, որովհետև շատերը քննադատում են Չինաստանի ներսում այդ թվում, որ բավականաչափ պահանջարկ չկա և միայն դուրս արտահանելով անընդհատ չի կարելի զարգանալ։ Մյուսները ասում են, նոր տեխնոլոգիաների տեսակետից պետք է զարգացումներ ունենալ չի կարելի, դրսի հետ անընդհատ պատճենել։ Եվ բավական հետաքրքիր զարգացումներ կան, և Չինաստանը տալիս է ձևակերպումներ, որոնք տարիքով մարդկանց, որոնք խորհրդային միությունը դեռ հիշում են, բեկումնային զարգացումներ, որակապես նոր կարգ 2035 թվականին զարգացած սոցիալիզմի նոր էտապի հասնել և այլն նմանատիպ զարգացումներ, բայց ձևակերպումներ կան, բայց դրանցից ամենահետաքրքիրը այն է, որ տեղական տեխնոլոգիաների վրա, որ ոչ թե մենք տեխնոլոգիաներ ներմուծող և բարելավող ենք, այլ նոր և ընդհատող ուժ ունեցող շուկան վերափոխող ուժ ունեցող տեխնոլոգիաների զարգացման վրա մեծ գումարներ ենք դնելու, այս տրամաբանությունները կան, որը թեև ուշադրություն է դարձնում առևտրատնտեսական հարաբերություններին, սակայն դրանք չի դնում հարաբերությունների կիզակետում, այսինքն ճանապարհի և գոտու նախաձեռնությունը շարունակելու է մնալ Չինաստանի ընդհանուր քաղաքականության մեջ որպես կարևոր ուղղություն, բայց դա չի լինելու ամենակարևորը։ Եվրոպացիները միևնույն ժամանակ կարևորում են, թե կենտրոնական Ասիայից, թե Չինաստանից միջին գոտով բերելու խնդիրը, և վերջին տարիներին շրջանառվող գումարը 2023 թվականին 10 միլիարդի չափ գումարներ հատկացնել այդ ուղու զարգացմանը, որը բավական դժ գումարներ են, սակայն ընդհանուր ենթակառուցվածքային զարգացումների տեսակետից չի կարելի ասել, որ կարող են բեկումնային լինել։ Իսկ Չինաստանը արդեն ունի ոչ թե գլոբալ մոտեցում, որ Չինաստանի սահմանից մինչև Եվրոպա ես ամեն ինչ ֆինանսավորելու եմ, այլ առանձին կտորներով, երբ որ ես տեսնեմ լավ պրոյեկտներ, ես պատրաստ եմ դրանց մեջ մտնել, և այդ պրոյեկտները պետք է ավելի հիմնավորված լինեն։ Սա ընդհանուր համատեքստն է միջին, ուրեմն միջանցքի զարգացման և հնարավորին քննարկման։ Եթե ավելի մանրամասնենք, ապա միջին միջանցքում Հայաստանը ունի շոշափողի դեր, այսինքն ինքը որպես այդպիսին չի նշվում հիմնականում միջին միջանցքի հիմնական ծրագրերում, հիմնական ծրագիրը միջին Ասիայով, Կասպյան ծովով, ինչպես նշեցիք, դուրս է գալիս Ադրբեջան, Ադրբեջանից Վրաստան, և ադրբեջանցները հույս ունեն երկաթուղին, որը իրենք կառուցեցին և որը ծանրաբեռ նված չէ և վնասաբեր է, դա է նաև աշխատացնել, բայց բացի նրանից, որ նա գնում է ներքև, ապա կա նաև ուղղակի Սևծով գնացող զարգացումները, դեռևս Սահակաշվիլի օրը վրացիների հետ Անակլիայի նավահանգստի շուրջ կար զարգացումներ, հիմա ասում են, որ դա շատ ավելի նոր փուլ է համատել զարգացումների, սակայն դեռևս այսպես ասած ակտիվ աշխատանքներ այդ տեսակետից շինարարական և այլն չեն գնում։ Եթե պատկերացնենք, որ Անակլիայի խորքայի նավահանգստի կառուցման ծրագիրը իրականություն դառնա, հաշվի առնելով, որ մայիսին հայտնի դարձավ, Վրաստանի կառավարությունը հայտարարեց, որ հայտարարված մրցույթում որպես ներդրող ընտրվել է չինական պետական ընկերություն, պատկերացնենք, որ այդ ծրագիրը իրականություն դառնա և Վրաստանը տարիներ անց ունենա նավահանգիստ, որը կարողանա սպասարկել նաև կոնտեյներներ տեղափոխող և օվկիանոսով նավարկող ավելի մեծ
չափեր ունեցող եւ առավել մեծ թողունակություն ունեցող նաբեր, ապա դա ինչ կարող է տալ Վրաստանի, ինչպես կարող է փոխել Վրաստանի դերը արևելք արևմուտք կապի այս հարցում եւ ինչ ազդեցություն դա կարող է ունենալ ընդհանուր տարածաշրջանային լոգիստիկ զարգացումների վրա։ Տարբեր գնահատականներ կան, եթե նայում ենք գնահատականները հնայի քանի տոկոսի վրա կարող է ազդել, ամենամեծը հարավային Կովկասից գնահատում է, որ կարող է տնտեսության վրա ազդել Վրաստանի միջև 5-6%, ամենափոքրը Հայաստանի վրա 1-2%, եւ միջինը Ադրբեջանի վրա, նաեւ դա կախված է տնտեսության չափից, դիվերսիֆիկացիայից եւ այլնից։ Հիմա խնդիրը հետեւյալն է, դա կարող է նաեւ դրական լինել Հայաստանի տեսակետից, որովհետեւ եթե մենք նայում ենք միջին Միջանցքին, ապա միջին Միջանցքը ունի տարբերակ, որը այն միավորում է հարավային Միջանցքի հետ, եւ հարավային Միջանցքի հետ միավորող սանիշը դա մի քիչ ավելի լայն նախաձեռնություն է, հյուսիսարավ Միջանցքը, որը դեռևս 2002 թվականից շրջանառության մեջ է, եւ այդտեղ նաեւ ակտիվորեն մասնակցում է Հնդկաստանը Իրանով դեպի Ռուսաստան, բայց Ռուսաստանից բացի, եթե հարավային Կովկասի խնդիրն է, ապա հարավային Կովկասում դա նաև դուրս գալ Սևծով, Պարսից ծով Սևծով եւ այդտեղ բավականաչափ հետաքրքիր լուծում է, որովհետեւ դա ոչ միայն շրջանցում է հյուսիսայինը, այլև շրջանցում է հարավայինի նեղտեղը, որը վերաբերում է Սուեզի ջրանցքին եւ մասնավորապես հուտիների եւ միջին արևելքի անհանգստություններին։ Թեև Իրանի ճանապարհը եվրոպացիների համար լավագույնը չէ, սակայն հյուսային, ուրեմն միջանցքի գնահատված 19-20 օրից այն կարող է էականորեն 2-3 օր ավելի շուտ բեռների տեղ հասնում ապահովել կա ենթակառուցվածքների տեսակետից։ Հիմա հիմնական օղին այդտեղ Հայաստանով չի անցնում, հիմնական օղին անցնում է Բաքվով, քանի որ կա երկաթուղային ավելի լավ կառուցվածք, եւ եթե հիշում եք անգամ խորհրդային միության տարիներին, ապա երկաթուղին անցնում էր Վրաստանով սահմանով նախկին խորհրդային միության, Բաքվով բարձրանում վերև։ Հիմա դեռևս ուղիղ գից, ասենք Բանդարաբասից դեպի Բաքու չկա, եւ այդտեղ եւս պետք է երկաթուղի կառուցվի, հաստատարա հատվածը մոտ 165 կիլոմետր էր, եւ դրանից բացի, եթե նայում ենք Հայաստանի տեսակետից, էլ չկա հիմա ամեն դեպքում, եթե Հայաստանը ունենա ճանապարհ, ապա կարելի է այդտեղ եւս դիվերսիֆիկացում ունենալ։ Ժամանակին քննարկում էր Հայաստանում երկաթողող խնդիրը հյուսիսարավ, որը կարող էր այդ ամեն ինչը, ուրեմն, եւս զարգացնել, սակայն բացի երկաթուղից կա նաեւ մուլտիմոդալ կամ բազմա ձև, նշանակում է տարբեր մոդալություն ունեցող, նշանակում է տարբեր կոնտեյներների չափով տարբեր տեսակի բեռներ փոխադրող եւ այլն հնարավորություններ, որը կարող էր ապահովել նաեւ հյուսիսարավ ճանապարհը։ Ինչը նշանակում ընդհանրապես, եթե մենք նայում ենք երկաթուղային տրանսպորտի զարգացման տեսակետից, երկաթուղային տրանսպորտը առավելություն ունի ընդամենը մի շարք բեռների փոխադրումների մեջ, որոնք բազմաթիվ չեն։ Դրանք են հիմնականում հանքաքարը, դրանք են հիմնականում շինանյութեր եւ այլն, բայց եթե մենք վերցնում ենք պատրաստի արտադրանք եւ վերցնում ենք անգամ գյուղատնտեսական մթերքներ եւ այլն, դրանք բոլորը կոնտեյներային են։ Եվ եթե հյուսիսարև ճանապարհը լինի որակյալ եւ արագընթաց, ապա հնարավոր է կազմակերպել մալտիմոդալ փոխադրումներ։ Դա նշանակում է, որ կոնտեյներները երկաթուղից տեղափոխվում են բեռնակարշերի վրա եւ դրանով հասնում միջև Սևծով, մասնավորապես Փոթի կամ Անակլիա, եթե Անակլիայում լինի։ Այսինքն Հայաստանը այդտեղ կարող է լինել
ոչ առաջնային, բայց ուղակի մի մաս։ Սակայն դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք կապուղի։ Եթե անգամ Հայաստանի Հանրապետությունը կապուղին ունեցավ, դա դեռևս չի նշանակում, որ մենք ունենք ճանապարհ, որը Իրանի կողմից երկաթուղի է հասնում մինչև Մեղրի։ Մենք նմանատիպ խնդիր չունենք, այսինքն անգամ այն պարագայում, երբ որ մենք ունենանք այդ ճանապարհը, դեռևս իրանցիները պետք է սարքեն շատ ավելի փոքր ճանապարհ, եթե չեմ սխալվում 26-30 կիլոմետր, որպեսզի այդ ամեն ինչը ապահովի։ Ընդհանուր պատկերը սա է։ Պան Գաբրելյան, հյուսիս-հարավ ճանապարհի հայաստանյան հատվածի 556 կիլոմետրանոց ամբողջ Իրանի սահմանից մինչև Վրաստանի սահման ծրագրված հատվածի մոտավորապես 10%-ն է այս պահին պատրաստ, մոտ 50 կիլոմետրանոց հատված։ Նախորդ տարի հայտնի դարձավ, որ Ագարակ-Քաջարան հատվածում իրանական կողմն է ներգրավում աշխատանքներում, իրանական ընկերություններն են այդ հատվածում շինաշխատանքներ իրականացնելու, բայց ճանապարհի մնացած հատվածների, Սյունիքով անցնող հատկապես հատվածների շինարարության ժամկետների դրանց հնարավոր ավարտի մասին դեռևս հստակ տվյալներ չկան, քանի որ սա շատ ավելի տարողունակ, թե ֆինանսական, թե նաև ժամանակային իմաստով աշխատանքներ է ենթադրելու։ Հայաստանը արդյոք չի ուշացել հյուսիս-հարավ ծրագրում ընդգրկվելու տեսանկյունից, որտեղ, ինչպես նշեցիք, հիմնական երթուղին Ադրբեջանով է անցնում և այդ ուղությամբ արդեն պայմանավորվածություններ կան Ռեշտաստարա հատվածը ամբողջացնելու վերաբերյալ, և մինչ Հայաստանը փորձի այս տեմպերով կառուցել այդ ճանապարհ, արդյոք չի ուշանա այս ծրագրից, և արդյոք արդեն իսկ չի ուշացել։ Կարծում եմ, որ ուշանալը ճիշտ ձևակերպում չէ, իհարկե լավ կլիներ լինել առաջինը և լավ կլիներ բոլոր հոսքերը անցնեին Հայաստանի միջով և մենք ունենայինք որոշակի հոսքեր այդ տեսակետից, սակայն ասենք նաև եթե Բաքու հարս երկաթուղին, այն կառուցվել է, բայց չի աշխատում, կա տնտեսական տրամաբանություն։ Եթե մենք կարողանանք այդ ճանապարհով սպասարկումը սարքել ավելի լավը, ապա որոշակի հոսքեր ամեն դեպքում կգան Հայաստանով։ Այսինքն խնդիրը գալիս է տնտեսական արդյունավետությանը։ Եթե մենք ունենանք ճանապարհ, որ հնարավորինս արագ լինի և շահավետ լինի տեսակետից, բեռնափոխադրումների տեսակետից, բազմաթիվ բեռնափոխադրումներ ամեն անգամ հաշվելու են։ Այսինքն խնդիրը ոչ թե ուշանալու մեջ է, այլ խնդիրը այդտեղ ընդհանրապես լինելու մեջ է, բայց Հայաստանի Հանրապետության տեսակետից կարծես թե այդ տեսլականը, որը նաև հետաքրքիր է Հնդկաստանի հետ, որի հետ վերջերս հարաբերությունները իրապես լավացել են, հետաքրքիր է Չինաստանի համար, կրկին որտեղ եվրոպական շուկաների բեռների խնդիրն է, ձևակերպումներ որպես այդպիսին չկան, այսինքն առաջ չոր առումով տեսլականը կար, իրատեսականները, իրատեսական չէր, բայց կար տեսլականը, հիմա օրակարգից վերացած չէ, բայց հյուսիս-հարավը առաջնահերթություն չէ։ Այդ տեսակետից իհարկե կապված է նաև մեծ գումարների հետ, կապված է գեոպոլիտիկական խնդիրների հետ, անվտանգության և այլնի հետ, բայց անգամ հարավային հատվածը թողենք հյուսիսային հատվածի տեսակետից, մենք դեռևս զարգացումների տեսակետից հեռու ենք, ասենք առաջին փուլը, որը Երևան Գյումրին էր, դեռևս ավարտելու այսքան տարիներ հետո։ Պատկերացնենք, որ հյուսիս-հարավ ճանապարհի Հայաստանով անցնող հատվածը տարիներ անց ամբողջությամբ կառուցվում է, առագընթաց ճանապարհ է լինում և զուգահեռաբար գործում է Ադրբեջանով անցնող երկաթուղային երթուղին։ Արդյոք կան որոշակի տնտեսական հաշվարկներ, թե այդ պարագայում որ ուղին է առավել մրցակցային և շահավետ լինելու բեռնափոխադրումների տեսանկյունից, որտեղ այդտեղ տնտեսվարողները բազմաթիվ հանգամանքներ են, բացի քաղաքական հանգամանքներից, հաշվի առնում բեռնափոխադրումների ժամկետները, դրա հետ կապված նաև ծախսերի ավելքան պակաս լինելը, սահմաններն անցնելը մաքսային հսկողության հեշտ կամ ոչ հեշտ ռեժիմները, դրա հետ կապված ավելաձգձգումները և այլն։ Այդ պարագայում կարող է Հայաստանով անցնելիք ուղին առավել նախընտրել լինել, քան Ադրբեջանով, հաշվի առնելով նաև այն, որ
Մենք թե կուզ օրինակ Հնդկաստանը եւ նաեւ թե նաեւ փորձագիտական մակարդակում են նման կարծիքներ ընչում, որ Հնդկաստանը շահգրգռված կլիներ Հայաստանի ճանապարհից օգտվել աշվառնելով Թուրքիայի Ադրբեջանի հարաբերությունների հարցը Պակիստանի ներգրավություն, նաեւ նականաբար Իրանը շահգրգռված կարող է լինել, որովհետեւ որպեսզի Թուրքիայի տարածքով տարածման հարցում այդքան կախված չլինի։ Գիտեք, եթե վերջնական հաշվարկները չկան, դժվար է ասել, վերջնական ճանապարհը երբ կլինի, ինչ քանակությամբ կլինի, ինչքանով արագ ընթաց կլինի, ինչ քանակությամբ բեռներ կգնան, նկատի ունեմ ճանապարհի քանակություն չի ունենում։ Եթե կրկին հնարավոր է ունենալ հոսք որոշակի, այդ թվում որոշակի հոսք կարող է լինել զուտ դիվերսիֆիկացիայի պատճառով, այսինքն մենք չունենանք ստրատեգիական առավելություն, բայց ամեն դեպքում բեռների դիվերսիֆիկացիայի տեսակետից ինչ որ տեսակի բեռներ գան։ Ես դրա համար ասեցի գնահատականներ, որ հնչեցրեցի ԱՆԱ-ի ամենափոքր տոկոս Հայաստանի Հանրապետությունում, անգամ հաշվարկում էին, որ հնարավորության պարագայում կարող է 1-2% աճ լինել, երբ որ Վրաստանում դա գնահատվում է շուտ 5-6%-ի շրջանակներում։ Հիմա կրկին կախված է նրանից, ասենք թե Հայաստանից միջև Անակլիա մենք այդ բեռները ինչ արագությամբ եւ որակով կհասցնենք։ Ավտոմոբիլային տրանսպորտը ունի առավելություն, նաեւ ավելի ճկուն է, քան երկաթուղայինը, որտեղ երկաթուղայինը պետք է դուք դատարկեք, հետո այդ դատարկածը նորից վերաբերնեք եւ տանեք տեղեր։ Եթե ինքը զուտ տրանսպորտային է, դեպքում մի փոքր ավելի քիչ է, որտեղ վերջնական սպառողուն չի ասնում, սակայն ճկունության տեսակետից ամեն դեպքում ավտոմոբիլային տրանսպորտը ավելի ճկուն է եւ հնարավոր է այդտեղ որոշակի առավելություն ունենալ։ Սակայն դրա համար առաջին հերթին հարկավոր է ճանապարհ։ Ես կարծում եմ, որ այդ տեսակետից արկե խոսել իշխանությունների հետ եւ անընդհատ պահել մեր ուշադրության կենտրոնում հյուսիսարավ ճանապարհի զարգացման տեմպերը եւ հեռանկարները։ Միջին միջանցքի թեմային կրկին վերադառնանք, որտեղ բավական նրբերանգներ կան այստեղ։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ առնվազն ներկա պայդերությամբ միջին միջանցքի երթուղին, որը Ղազախստան, Ադրբեջան, Վրաստան եւ նաեւ Թուրքիայի տարբերակով է անցնում, դեռևս շատ հեռու է դառնալու լիարժեք այլընտրանք առնվազն Ռուսաստանով անցնող ճանապարհին, որովհետև այդտեղ բազմաթիվ ենթակառուցվածքների արդիականացման, մաքսային ընթացակարգերի ներդաշնակեցման եւ բազմաթիվ այլ նման ընթացիկ խնդիրների պատճառով հրապարակված տվյալների դեռևս միջին միջանցքով հնարավոր չէ շատ ավելի արագ կատարել բեռնափոխադրումները, քան որ Ռուսաստանի տարածքով է, շատ ավելի էժան, քան որ Ռուսաստանի տարածքով է։ Այդիս պատճառով էլ միջին միջանցքի ծրագրում ներգրաված երկրները 22 թվականին ճանապարհային քարտեզ են ընդունել, որ պետք է ներդրումներ կատարվեն ենթակառուցվածքների զարգացման եւ մնացած խնդիրները լուծելու ուղղությամբ, նաեւ պայմանավորվածություն է ձեռբերվել Վրաստանի, Ադրբեջան եւ Ղազախստանի միջև օպերատոր ընկերություն ձևավորելու արցում, որպեսզի ամբողջ բեռնափոխադրումները այս երթուղով համակարգված իրականացվի, ավելորդ ձգձգումներ չլինեն եւ այլն եւ այլն։ Այդտեղ նաեւ նավահանգիստներում Կասպից ծովի ափի ներդրումներ կատարելու թողունակություն բարձրացնելու խնդիրներ կան։ Եվ Համաշխարհային բանկի նախորդ տարի իրականացված ուսումնասիրության համաձայն, եթե այդ ամբողջ ծրագրերը ողջ թափով իրականացվեն, ապա 2027 թվականին, 27-30 թվականներին արդեն միջին միջանցքի թողունակությունը տարեկան 11 միլիոն տոննայի ծավալային արտահայտությամբ կհասնի, բայց անգամ այդ պարագայում դա հեռու է լինելու դառնալու Չինաստան-Եվրոպա ցամաքային փոխադրումների հիմնական ուղին, որտեվ նախորդ տարիներին ըստ տարբեր ցուցանիշներով, նա 2020 թվականի տվյալներով միայն Ռուսաստանի տարածքով 144 միլիոնի ծավալային արտահայտության փոխադրումներ են իրականացվել, եւ անգամ եթե ըստ Համաշխարհային բանկի ուսումնասիրության 2030 թվականին Չինաստան-Եվրամիություն ապրանքաշրջանառությունը մոտ 30% աճ ունեն, այդպիսի կանխատեսում կա, ապա միևնույնն է, դրա շատ չնչին տոկոսն է բաժին ընկնելու միջին միջանցքին, եթե անգամ դրա հնարավորությունները ընդլայնվեն։ Առավել եւս, որ անգամ ծովային ճանապարհով փոխադրումները անգամ այս պարագայում միևնույնն է դեռևս հիմնական ուղին են Եվրոպա եւ Չինաստանի միջև բեռնափոխադրումների համար։ Ինչու՞ն է հարցս։ Այս պարագայում այս ամբողջ հաշվի առնելով արդյոք միջին միջանցքը կարող է դառնալ այնպիսի
ճանապարհ, որը որ կդառնա Չինաստանի եւ Եվրոպայի համար հիմնական զարգերակը բեռնափոխադրումների համար։ Արդյոք դա իրատեսական է։ Կարծում եմ, որ ոչ։ Սակայն այն կունենա շատ ավելի մեծ դեր եւ նշանակություն։ Կա նախկինում։ Կա նախկինում։ Հենց անցած տարի էլ, ասենք ինքը 3-4 անգամ մեծացրել է շրջանառությունը, անգամ այդ անկատար ենթակառուցվածքների պայմաններում, երբ որ հյուսիսայինում, եթե չեմ սխալվում, 30%-անոց անկում է տեղի ունեցել բեռնափոխադրումների։ Հիմա մենք պետք է նայենք դրան ոչ թե ինչ կլինի Չինաստանի եւ Ռուսաստանի մեջ, այլ մենք պետք է նայենք այն տրամաբանությամբ, այստեղով հոսքեր կանցնեն, որոնց մասը մենք կարող ենք լինել թե ոչ, եւ այդ հոսքերը մեծ լինելու են թե ոչ։ Գլոբալ առումով հիմնական առևտուրը լինելու է ծովային։ Եթե անգամ Ռուսաստանի ճանապարհը որևէ սանկցիաների չլինի, եվրոպացիները կողմ լինեն Ռուսաստանի միջոցով բեռներ ստանալուն եւ այլն եւ այլն, Ռուսաստանի ճանապարհը չի կորցնի իր կարևորությունը, բայց գլոբալ տնտեսական տրամաբանության տեսակետից չի լինի առաջինը։ Կարծես ծովային ճանապարհը անփոխարինելի է։ Ծովային ճանապարհը գլոբալ առումով համաշխարհային առևտրի մեծամասնությունը այդ դեպքում ծովային ճանապարհով, հատկապես Չինաստանի տեսակետից, որը ունի ենթակառուցվածքներ նավահանգստային, որը ունի առևտրային գնացող մեծացող նավատոր, որը ունի ներկայացություններ եւ այլն։ Ուղղակի, ինչպես ասացինք, հարավային ճանապարհին խնդիրներ կան, որոնք կախված են միջին արևելքի զարգացումների հետ։ Այդ առումով Չինաստանն էլ Եվրոպան էլ ուզում են ունենալ դիվերսիֆիկացման հնարավորություն։ Այսինքն կարող է այս պահին իրանց մոտ խնդիրը առաջանում հարավում մեծացնում են հյուսիսը, հյուսում խնդիրը առաջացնում մեծացնում են միջինը եւ այլն։ Կարծում եմ, որ անգամ կա պատկերացում շատերի մոտ, որ մենք պետք է ունենանք ոչ թե օպտիմալ ներդրված գումարներ, այլ ենթակառուցվածքներ, որոնք մինիմալացնում են հնարավոր ռիսկերը, եւ մենք ցանկացած պահի կարողանանք ունենալ հնարավորություն փոխել մեկը մյուսով։ Արևմտյան տարբեր ուղեղային կենտրոնների ուսումնասիրություններում, որոնք որ վերաբերում են միջին միջանցքի հնարավորություններին, ուշագրավ է, որ նման գաղափար է կարմիր թելիպես անցնում, որ եթե անգամ միջին միջանցքը իր ենթակառուցվածքների կատարելագործման դեպքում միևնույնն է չդառնա Չինաստան Եվրոպա Եվրոպային կապելու արցում շատ մեծ առելի նշանակություն ունեցող ուղի, միևնույնն է դա կնպաստի, որպեսզի կենտրոնական Ասիայի հարավային Կովկասի երկրների միջև այո կապերը զարգանան Ռուսաստանից եւ Չինաստանից կենտրոնասիական երկրները, թե փոխադրումների, թե տնտեսական այլ զարգացման իմաստով առավել քիչ կախված լինեն, եւ առնվազն եթե մեծ տնտեսական խնդիր չլուծվի, ապա աշխարհաքաղաքական խնդիր հաստատ կլուծվի։ Կարելի է արդյոք սա եւ նաեւ այն փաստական թվային տվյալները, որ մենք փորձեցինք իշտ է շատ վերլուծել, արդյոք կարելի է եզրակացնել, որ միջին միջանցքը առավելապես աշխարհաքաղաքական նշանակություն ունի եւ կունենա, քան հենց տնտեսական։ Ուզեք աշխարհաքաղաքականը երբեք պետք չի տարանջատել տնտեսականից, որովհետեւ տնտեսական հիմքերի բացակայության դեպքում նրանք ուղղակի չեն կայանում։ Հիմա արդյոք ասենք Եվրոպայի հայտարարած 10 միլիարդը, որը մեկ տարվա խնդիր չի, տարիների խնդիր է, բավարար է, այդքան երկրներով այդքան երկար անցնող երկաթուղին մոդեռնիզացնելու համար, արդյոք հնարավոր է, որ այդ երկրները ունենան այնպիսի ենթակառուցվածք մաքսային կարգավորման, որը ամեն ինչ շատ արագ լինի, երբ որ ասենք թե Ղազախստանը, թե Ղրղստանը գտնվում են մաքսային միության մեջ Ռուսաստանի հետ եւ պետք է ունենան որոշակի ընդհանուր կարգավորումներ եւ այլն։ Այս ամեն ինչը բնականաբար պետք է հաշվի առնել եւ հասկանալ, որ կապված են, բայց լինելով
աշխարհակաղակական պրոյեկտ ինքը չի դադարում ունենալ տնտեսական իմաստ եւ ազդեցություն։ Այսինքն մեկը մյուսին փող լրացնում են։ Այո, որովհետեւ առանց մեկը մյուսի իրենք շատ կենսունակ չեն։ Մենք միջին միջանցքի նշանակությունը հիմնականում քննարկում ենք Չինաստանը Եվրոպային կապելու հարցում եւ նաեւ այդ առանցքում կոպիտ ասած Հարավային Կովկասի ու Կենտրոնական Ասիայի դերին, բայց մենք տեսնում ենք, որ վերջին ամիսների եւ շաբաթներին հատկապես Կենտրոնական Ասիան Եվրոպային կապող երթուղիների զարգացման կամ նոր երթուղու ստեղծման մասին ակտիվորեն Միացյալ Նահանգներն է խոսում, ԱՄՆ պետկարտուղարի տեղակալ այցեր ունեցավ Երևան-Բաքու, կոչ է արվում Հայաստանին Ադրբեջանին հնարավորինս շուտ խաղաղության պայմանագրի հասնել, որպեսզի Կենտրոնական Ասիան Եվրոպային կապող նոր, այսինքն Ադրբեջան-Հայաստան-Թուրքիա երթուղի ստեղծվի, որպեսզի այս երկրները հնարավորություն ունենան Չինաստանից, Ռուսաստանից, մասամբ նաև Իրանից կախվածությունը թույլատրել եւ այդ երկրները շրջանցող ուղի լինի։ Արդյոք այստեղ նաեւ աշխարհակաղակական բաղադրիչը առավել չի ուժեղանում, եւ եթե այս պարագայում Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության հարցը նաեւ այս հարցին է կապվում, ինչ քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանը, նաեւ հաշվի առնելով իհարկե դրա տնտեսական բաղադրիչը։ Ինձեք Միացյալ Նահանգների ներգրավվածությունը տարածաշրջանում որպես կանոն տնտեսական չէ, այլ աշխարհակաղակական, ի տարբերություն Եվրոպայի եւ Չինաստանի, որոնք առավտուր են անում, որտեղ ասենք Չինաստանի հետ նրանց առավտուրը հիմնականում ծովայինը, որը շատ ավելի էժան է եւ շատ ավելի մեծ։ Ինչու ենք մենք քննարկում ասենք Չինաստանի Եվրոպա, որովհետեւ հիմնական առավտատնտեսական հոսքերը այդ երկրների միջև են։ Եվ եթե մենք դիտարկում ենք Չինաստանը, ապա Չինաստանը մի շարք ճանաչումներով աշխարհի առաջին տնտեսությունն է, ասենք եթե մենք համադրելի գումարներով ենք հաշվում եւ այլն, եւ մեծագույն քանակությամբ վերամշակված արտադրանքը, վերամշակվող արդյունաբերությունը, manufacturing կոչվածը, արտադրվում է Չինաստանում, եւ այդ տեսակետից Չինաստանի այդ հոսքերը Եվրոպան, որը խոշոր շուկա է, էական են, եւ այդ էական շուկայի տեսակետից քննարկումների զարգացումները կարեւոր են։ Միացյալ Նահանգները ունի ամբողջովին աշխարհակաղակական նպատակներ, եւ այդ աշխարհակաղակական նպատակները ավելի լայն կոնտեքստում են։ Եվ ինքը ստանում է, բայց միևնույն ժամանակ Միացյալ Նահանգների ռեսուրսների տեսակետից եւ այսպես ասած հանձնառությունների տեսակետից խնդիրներ կան, որոնք անընդհատ պետք է քննարկել։ Ասենք հիմա Միացյալ Նահանգներում էական խնդիր է այդ հանձնառությունները արտասահմանի վերաբերյալ։ Կա երկու ծայրահեղ մոտեցում, մեկը նաև որ Միացյալ Նահանգները աշխարհի ոստիկանն են, մյուսը նաև որ աշխարհի բարեգութ առաջնորդն են, որոնք վերում են խաղաղություն ամբողջ աշխարհում եւ երաշխավորն են, որ կա միջազգային կարգ ու կանոն։ Հիմա ճշմարտությունը այդ երկու ծայրահեղությունների միջև է նայած ոնց եք նայում, բայց գնալով շատ ավելի մեծանում է այլ երկրների, մասնավորապես Չինաստանի դերն ու ազդեցությունը, եւ Հայաստանի պարագայում բացի Միացյալ Նահանգների ազդեցությունից, ահա որ կարևոր է ռեգիոնալ ազդեցությունները, մասնավորապես Իրանի ազդեցությունը։ Եվ այդ տեսակետից քննարկումները պետք է նայել ավելի լայն կոնտեքստով, քան միայն, ասենք, Միացյալ Նահանգների կողմից շահագրգռվածությունը հնարավորինս շուտ վերջացնել, նաև պետք է հաշվի առնել, որ այն ֆորմատը, որը գոյություն ուներ առաջ, որով հայ-ադրբեջանական հարաբերություններն էին չեշքրթվում, որտեղ կային բոլոր հիմնական խաղացողները, հիմա այն դեֆակտո գոյություն չունի, թեև դե յուրը դեռևս չի վերացել, խոսքը վերաբերում է Մինսկի խմբին։ Եվ այդ տեսակետից վերջնական զարգացումների վերաբերյալ դատողություններ անել, որ քանի օր հետաքրքրություն կա, դա կարող է ավելի մեծ կշիռ ունենալ, ինձ թվում է մի քիչ վաղաժամ է, քանի որ կան բազմաթիվ այլ խաղացողներ եւս։ Միջին միջանցքի կոնտեքստում հայտ է գալիս այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման։ Ադրբեջանը եւ Թուրքիան
վերջին տարիներին անդադար այդ միջանցքի պահանջը ներկայացնելով միջազգային գործընկերների վրա փորձում են դա վաճառել միջին միջանցքի կոնտեքստում, ասելով, որ սա կարող է ևս մեկ կամ լավագույն գուցե երթուղին լինել միջին միջանցքի համար, և փորձում են բնականաբար նաև միջազգային գործընկերների հետ իրենց աշխատանքներում, բանակցություններում հասնել իրենց համար ձեռնտու զարգացումների։ Այս հարցը դեռ շարունակում է մնալ օրակարգում, Ադրբեջանից այդ պահանջը ժամանակ առ ժամանակ կրկնվում է, շատ ավելի հաճախ հիմա Թուրքիան է դրա մասին խոսում։ Զուգահեռաբար մենք Միացյալ Նահանգների կողմից Կենտրոնական Ասիան Եվրոպային կապելու այս ճանապարհի վերաբերյալ հայտարարություններն ենք լսում։ Դուք նաև երկարամյա պետական կառավարման փորձ ունեք։ Ձեր գնահատմամբ ստեղծված իրավիճակում Հայաստանը ինչ պետք է անի այս միջանցքի թեման գուցե չեզոքացնելու և նաև հաշվի առնելով այն հարցը, որ Հյուսիս Հարավի դեռևս հեռանկար է, թե ինչպես քննարկեցինք, Հայաստան դեռ հեռու է ճանապարհ ամբողջությամբ պատրաստելուց կառուցելուց, բայց այդուհանդերձ ինչ պետք է արվի հաշվի առնելով նաև դրա հետագա տնտեսական հեռանկարները, որովհետև եթե պատկերացնենք, որ Թուրքիան, Ադրբեջանը անխուչնդոտ որևէ տիպի կապ են ստանում Հայաստանի տարածքով, դա նաև հերակա, նաև աշխարհաքաղաքական հետևանքներ կարող է ունենալ, նաև Հայաստանի հետագա տնտեսական գուցե կլանման տեսանկյունից։ Ինչ պետք է անի Հայաստանը ստեղծված իրավիճակում։ Հայաստանը պետք է շարունակի պնդել սովորենության վրա, այև կարծում եմ ձևակերպում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը դեմ չէ միջազգային բեռնափոխադրումներին սովորենության պայմաններով, ճշգրիտ ձևակերպում է, որովհետև պատկերացրեք, կա Հայաստանի ինչ-որ հատվածով էական տեղաշարժ, թող լինի դա միջին միջանցքի, չգիտեմ, որ երրորդ ենթաճյուղը, բայց դա Հայաստանի տերիտորիայի հետ կապված չէ, մաքսային ձևակերպում չի ստանում, բեռնափոխադրումների մասին տեղեկություն չունենք, հասկանալի չի, այև պարզ չի, թե դրանից Հայաստանի ստացած այդ թվում տնտեսական օգուտները որոնք են։ Միջազգային գործընկերները ներից եք ընդհատում եմ, կապուղիների ապաշրջապակման մասին խոսելիս մշտապես շեշտում են, որ խաղաղություն կհաստատվի, արդեն ճանապարհները կբացվեն Հայաստանի, Ադրբեջանի, գուցե Թուրքիայի միջև ապրանքաշրջանառություն կլինի և ռեգիոնը կզարգանա, և դա կլինի բոլոր ժողովուրդների, այդ թվում Հայաստանի օգտի։ Դա արտակարգ է, դրան դեմ լինել պետք չէ, բայց եթե դա Հայաստանի Հանրապետությունով անցնող ճանապարհ է, որի վրա մենք ազդեցություն չունենք, մենք այդտեղից գումար ենք գանձելու, եթե մենք չունենք, մենք այդտեղի ստուգումն ենք անելու, մենք այդ բեռների քանակն ենք իմանալու, այսինքն չի բացառում, որ այդ ճանապարհների բացվելու տեսակետից լինի երկրորդը, եթե Հայաստանով անցնում է ճանապարհ, որը մենք չենք վերահսկում, ինչ տրամաբանություն կա մնացած ճանապարհները Հայաստանի համար բացելու, այսինքն այդ դեպքում Հայաստանի հետ առևտուրը ինչ ցանկալի խնդիր է լուծում, կշարունակի Հայաստանը մնալ փակ, որովհետև ամենուրբ է փակելու տեսակետից որևէ խնդիր մնացած առևտրային հոսքերին չի խանգարի, այսինքն ձևակերպումները ճիշտ են, որ եթե բոլոր ճանապարհները բացվեն, բոլոր ճանապարհների բացվելու պարագայում կլինի համատարած ուրեմն զարգացում, սակայն պատկերացրեք, որ Հայաստանի վրա մի քանի ճանապարհ են գնում գալիս, որոնցից որևէ մեկի վրա մենք ազդեցություն չունենք, հետո Թուրքիայի ճանապարհը փակում են, հետո Ադրբեջանի ճանապարհը փակում են, մենք ասում ենք բացենք, ասում են չէ, մեր ազդեցությունը որն է, մեր մենք կարող ենք այն ճանապարհները փակել, եթե դրանք հայկական չեն, եթե այդտեղ հայկական հսկողություն չկա, այսինքն նաև անվտանգային տեսակետից այդտեղ խնդիր է առաջանում։ Ժամանակ առ ժամանակ տեսակետ է շոշափվում, որ Սյունիքով Ադրբեջանը, Նախիջևանին ու Թուրքիային կապող ճանապարհ եթե բացվի, կարող է այդտեղ լրիվայլ ռեժիմ գործի, ինչ որ միջազգային ընկերություն, որ այդտեղ գործընթացներին աջակցելու, բեռներ ուղեկցելու որոշակի ֆունկցիա կունենա։ Արդյոք դա լուծելու է այն բոլոր ռիսկերը, որոնց մասին մենք հիմա խոսում ենք, և ընդհանրապես միայն սուվերենության պահպանման վրա պնդել արդյոք, որպես քայլ բավարար է, որպեսզի Հայաստանը կարողանա
այսպես ձևակերպեմ, գոնե նվազագույն կորուստներով դուրս գա այս ամենից, որտեղ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից այդ միջանցք ստանալու նպատակը չի փոխվում, զուգահեռ տեսնում ենք արևմտյան երկրների կողմից Ռուսաստան, Իրան, Չինաստան հետ մրցակցության կոնտեքստում այստեղով ճանապարհի բացման շահագրգռվածություն եւ այլն։ Գիտեք, այդ ամենը չկարելի է քննարկել առարկայական տրամաբանության ներքո, հասկանալ թե ինչ է նշանակում միջազգային ընկերությունը։ Այդ միջազգային ընկերությունը հսկողությունը իրականացնելու, դրա մաքսային վիճակագրությունը Հայաստանի մարմիններին են լինելու, թե լինելու է միջազգային ընկերությունը, այդ միջազգային ընկերությունը ով է ընդունելու, է հաշվետու, ինչ է դա ապահովելու։ Ինչ կարող են կանգնած լինել դրա հետևից։ Կարող է կանգնացնել, թե չկանգնացնել, մենք դրա հետաքիս կարող ենք դուրս գալ, թե դուրս չգալ, եւ այսինքն սուվերենությունը նաեւ տնտեսական հսկողություն է նշանակում։ Հիմա կարելի է բնականաբար խոսել, եթե կողմերը համաձայնվում են եւ կողմերն ունեն համապատասխան լծակներ ազդելու մեկը մյուսի վրա, որ կարելի է միջազգային ընկերություն գտնել, որը մեծ աճույքով կստանձնի կամ առանց աճույքի կստանձնի մեծ գումարների մաս նմանատիպ խնդիրներ, երևի թե կարելի է։ Երևի թե նման ռեժիմներ կան, ամեն ինչ կարելի է քննարկել։ Ուղղակի դրանք պետք է առարկայական լինեն եւ ասել, գիտեք ինչ այս զարգացումները կան, այս սկզբունքների ներքո են, եկեք քննարկենք։ Հիմա դա ասում են, դուք համաձայնվեք, հետո մենք կբերենք այդ ընկերությունը, դրանից հետո ամեն ինչ պարզ կլինի։ Հայաստանը անկախությունից ի վեր Վրաստանի եւ Իրանի միջոցով է արտաքին աշխարհի հետ համակային կապի տեսանկյունից հարաբերվել եւ իր ապրանքաշրջանառության եւ ներմուծման արտանման գլխավոր ուղիները սրանք են։ Եթե անգամ պատկերացնենք, որ ինչ որ տարբերակով ենթադրենք, թե կուզ մաքսային հսկողությամբ, Հայաստանի սուվերենության պահպանմամբ Հայաստանի հարավով ճանապարհ անցնի, որը կկապի Ադրբեջանի, Նախիջևանի հետ, դրանից ակնկալվող որևէ հստակություն կամ գոնե հաշվարկա, թե դա ընդհանրապես տնտեսական իմաստով ինչ էֆեկտ կարող է ունենալ, որովհետև արդյոք Հայաստանը իր թեկուզ ունեցած երկու պատուանները Վրաստանի եւ Իրանի միջոցով լիարժեք օգտագործել է կամ որ մի հատ էլ հիմա Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանների բացման կամ ճանապարհների գործակման արդյունքում մենք ինչ որ առևտրաշրջանառություն ունենանք եւ այլն, թե դա գուցե հենց գերագնահատված է դրա հնարավոր նշանակությունը։ Ադրբեջանի հետ հարաբերությունների տեսակետից ես չեմ կարծում, որ մենք էական ունենք հեռանկարից բացի առավելություններ կամ առևտրաշրջանառություն, որը կգնա այդ ուղղությամբ, որովհետև մեզ մոտ կարևորագույն խնդիրը Պարսկաստանով ծոծ դուրս գալն է, եւ եթե մեր ապրանքային կազմը նայենք արտադրության, դրանք հիմնականում Ռուսաստան, եվրոպական երկրներ են, եւ ասենք Ռուսաստանում էլ մենք ունենք հիմնականում եվրոպական մասի վրա առևտուր, եթե մենք ունենայինք մեծ հարաբերություններ Սիբիրի կամ Ուրալի հետ, միգուցե։ Սակայն մեր տնտեսությունը նմանատիպ արտադրանք, որը կարող է լինել այդտեղ, չունի։ Թուրքիայի հետ առևտրատնտեսական հարաբերությունները կարող են իրապես բարելավել մեր հարաբերությունները Եվրոպայի հետ, նաև այն տեսակետից, որ նա Եվրոպական մաքսային միության անդամ է, նաև այն տեսակետից, որ Եվրոպա հնարավոր փոխադրումները արագանան եւ շատ ավելի արագ կարող լինել, քան ասենք Վրաստանով եւ այլն, այդ ամեն ինչը կարող է դրական լինել, սակայն այդ հաշվարկների հետ պետք է նաեւ հասկանալ, որ թուրքերը ասենք մեծ ցանկություն ունեն երկաթուղու արկայության պարագայում այդ երկաթուղին տանել կարս եւ Հայաստանը ընդհանրապես շրջանապակել, որտեվ կարս Նախիջևան երկաթուղու կառուցման ծրագիրը Թուրքիան։ Հիմա այդ ամեն ինչը պետք է հասկանալ, քննարկել։ Եթե իրենք այդ տրամաբանությունն ունեն, ապա մեր մոտեցումը այլ պետք է լինի, եթե իրենք այլ տրամաբանություն ունեն, մեր մոտեցումը այլ պետք է լինի։ Առայժմ նրանք խոսում են ուժի դիրքերից եւ ուզում են օր առաջ ստանալ նմանատիպ համաձայնություն։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը սովերենության վերաբերյալ ամեն դեպքում ճիշտ է, որովհետև առանց դրա նաև հետագայում ապահովագրում, որ մեր բեռները օգտվեն տարածաշրջանի ամբողջությամբ բացված հնարավորություններից, դժվար կլինի պահպանել։
Հյուսիս հարավ Միջանցքի հարցին նորից վերադառնանք, նախորդ տարվա տվյալներով Ռուսաստանի արտաքին առևտրային գործընկերների եռյակը գլխավորում են Չինաստանը, Հնդկաստանը և Թուրքիան։ Տնտեսական կապերի և ակտիվացում և ապրանքաշրջանառության աստիճանական մեծացումը Ռուսաստանի մոտ նկատվում նաև արաբական երկրների, մերձարևելյան երկրներից մասնարապես Իրանի հետ, նաև հարավարևելյան Ասիայի ուղությամբ կապերի զարգացում կա։ Այսինքն նկատվում է տենդենսը, որ արևմուտքի հետ հակամարտության և ծանր սանկցիաների պայմաններում Ռուսաստանը վերակողմնորոշվում է դեպի գլոբալ հարավ, դեպի այդ ուղությամբ տեղակայված խոշոր շուկաներ։ Ելնելով այս տրամաբանությունից, որ առևտրային ուղիներն են հիմա առաջնահերթ դարձել Ռուսաստանի համար, ակնհայտ է, որ մեկը հյուսիսարավն է, Հնդկական օվկիանոս դուրս գալու, Հնդկաստանի և այնտեղից այլ շուկաների հետ կապվելու համար։ Որ այլ ուղիներն են առաջնահերթ դառնում հիմա Ռուսաստանի համար և արդյոք դրա հետ կարող է կապ ունենալ մեր տարածաշրջանը։ Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքի ձելնելով, ձեր ասած տրամաբանությունը մենք արդեն քննարկեցինք հյուսիսարավ, ուրեմն Միջանցքի տեսակետից, որը հիմնականում ասնում է Ադրբեջանով և Իրանով։ Այդտեղ Հայաստանը ունի երկրորդային դերակատարում, այդ թվում Վրաստանի և Ռուսաստանի հարաբերությունների պատճառով, որը հնարավորություն չի տալիս գործարկել աբխազական երկաթուղին։ Մենք այդ թեման բազմաթիվ անգամ քննարկել ենք միջազգային գործընկերների հետ, Վրաստանի, Ռուսաստանի և այլն։ Այդ տեսակետից Ռուսաստանի մնացած բոլոր հարաբերությունները առևտրատնտեսական տեսակետից Չինաստան, Հնդկաստան, իրենք Միջին Ասիայով և հնարավոր ուղիներով արդեն ունեն որոշակի շրջանառություն, ունենալու են ավելի շատ, որովհետև կարծում եմ գազամողների, նավթամողների շինարարություն են քննարկում, որովհետև ամենակարևոր իրենց արտահանվող ռեսուրսը նավթը և գազը փորձում են ավելացնել այդ ուղությամբ։ Հայաստանի վերաբերյալ թե վառելիքային էներգետիկ տեսակետից, թե բեռների մեծածավալ փոխադրումների տեսակետից աշխարհագրական դիրքի և գոյություն չունեցող ենթակառուցվածքների, ոչ թե գոյություն չունեցող, ոչ բավարար ենթակառուցվածքների մեծ ոսկեր սպասարկելու տեսակետից էական զարգացումներ չի կարելի նախատեսել։ Սակայն դա չի նշանակում, որ Հայաստանը, մասնավորապես Հյուսիսարավ և այլ առևտրատնտեսական զարգացումների համար պետք է նախապատրաստված չլինի և ինքն իր ենթակառուցվածքները հնարավորինս չափ չարդիականացնի։ Հայաստանի տարածքով Ադրբեջանը Նախիջևանին Թուրքիային կապող հնարավոր ճանապարհը, եթե այդպիսին լինի, որքանով է այս պահին հետաքրքրական Ռուսաստանին նույն հարավի Իրանի Թուրքիայի հետ կապ հաստատելու տեսանկյունից, որովհետև գոնե իրավական իմաստով կոմունիկացիաների ապաշրջափակման թեման 20 թվականի նոյեմբերի 9-ին ապա արդեն այլ հայտարարություններով ի հայտ եկավ, թեև դրանից հետո արդեն 4 տարի անցել և բավական չափ փոխվել է իրավիճակը տարածաշրջանում։ Ռուսաստանի համար որքանով է այս ուղությունը հետաքրքրական, և եթե հետաքրքրական է, ապա կոպիտ ասած իր առաջնահերթությունների թվում, եթե հյուսիսարավն ենք նաև դիտարկում, որտեղում է գտնվում։ Գիտեք, Ռուսաստանը առանձին հարաբերություններ ունի թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հետ, և ինքը ունի այդ թվում ծովային փոխադրումների մեծ քանակությամբ և առևտուրը այդտեղ է գնում։ Ցամաքային փոխադրումների տեսակետից, Ռուսաստանի տարածքի տեսակետից Ադրբեջանով Թուրքիա առևտուր անելը բացարձակապես անիմաստ է, նրանց համար կարևոր է Վրաստանի հետ հարաբերությունները, և եթե մենք անընդհատ ասում ենք Լարսի վերին, Լարսի մասին ու հայկական բեռների տեսանկյունից, իրականում հայկական բեռները այնտեղ խոշորագույնը չեն։ Հայաստանի համար շատ կարևոր են, բայց խոշորագույնը չեն։ Կա նաև բազմաթիվ մեքենաներ, որոնք Թուրքիայից գնում են Ռուսաստան և Միջին Ասիայից գնում են Թուրքիա, որոնք ևս անցնում են վերին Լարսով։ Եվ սա շատ ավելի արդյունավետ տնտեսապես ճանապարհ է, քան եթե Ռուսաստանը շահագրգռված լինի, որ Թուրքիան և Ադրբեջանը միմյանց հետ կապվեն այդ ճանապարհով։ Ռուսաստանի տեսակետից դա բացարձակապես հետաքրքիր չէ։
Հայ-ռուսական հարաբերություններին անդրադառնանք, պարոն Գաբրելյան, մենք քաղաքական մակարդակում լուրջ ճգնաժամ ենք նկատում, հարաբերություններում առկա լարվածություն, փոխադարձ հնչող սուր հայտարարություններ, բայց զուգահեռաբար տնտեսական ոլորտում առնվազն իրավիճակի բացասական փոփոխություն դեռևս չի նկատվում։ Հայաստանը Եվրասիական տնտեսական միությունը լքելու մտադրության մասին հայտարարություններ չի անում, և հաշվի առնելով հատկապես արևմուտքի հետ հարաբերությունների սրացումից հետո, թե Հայաստանի տնտեսությունը որքան օգուտներ է քաղում նաև Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերությունների տեսանկյունից, ապա տնտեսական բլոկը հարաբերությունների կարծես թե կայուն է։ Ավելին, ըստ 2023 թվականի վիճակագրական տվյալների, Հայաստանը 1.8 միլիարդ դոլարի ոսկի, նաև այլ թանկարժեք մետաղներ, ադամանդ է արտահանել դեպի Հոնկոնգ և Միացյալ Արաբական Էմիրություններ, և երբ որ դա համադրում ես նաև Հայաստան-Ռուսաստան ապրանքաշրջանառության հետ, ակնհայտ է դառնում, որ դա վերարտահանում, այսինքն Ռուսաստանից եկած այդ արտադրանքը Հայաստանով վերարտահանվում է դեպի այլ շուկաներ։ Հիմա ստեղծված իրավիճակում ձեր գնահատմամբ տնտեսական հարաբերությունների նման ակտիվությունը և նաև Հայաստանի տարածքի նշանակությունը Ռուսաստանի համար այս ոլորտում որքանով է համադրվում քաղաքական իրավիճակի հետ, որովհետև տարբեր են գնահատականները։ Կա կարծիք, որ եթե Հայաստանի Ռուսաստանի մեջ հարաբերությունները լուրջ ճգնաժամում են և գուցե մասնակի խզման են գնում, ապա տնտեսական ոլորտում նման ակտիվ հարաբերություններ և հարաբերությունների խորացում չէր լինի, և կա տեսակետ, որ չնայած քաղաքական լուրջ խնդիրներին, միևնույն է տնտեսական իմաստով համագործակցությունը երկու կողմերի համար էլ շահավետ է, դրա համար էլ շարունակվում է։ Որ տրամաբանություն է ճշգրիտ ձեր գնահատմամբ ի վերջո։ Ես չի ուզենա սև ու սպիտակ տրամաբանություն դնել։ Հայաստանի և Ռուսաստանի տնտեսական հարաբերությունները կշարունակվեն, քանի դեռ շահավետ են, և քանի դեռ Ռուսաստանին տվյալ ուրեմն սանկցիաների պայմաններում անհրաժեշտ են խողովակներ արտաքին աշխարհի հետ շփվելու տեսակետից, և այստեղ Հայաստանի խնդիրը չէ, Ռուսաստանը նմանատիպ հարաբերություններ ունի նաև շատ այլ երկրների հետ, այդում եթե նայեք Բալթյան երկրների հետ, այնպես չի, որ բոլոր տնտեսական հարաբերությունները վերացել են, կամ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հետ ինքը չի անում շատ ավելի մեծ քանակությամբ առևտուր, այդ թվում եթե նայում եք արգելափակված ապրանքների մեծամասնությանը, որոշակի կողմեր կան, ապա Հայաստանը այդտեղ ամենաքիչ ներառվածն է։ Հիմա այդ բազմազանության մեջ դեռևս տնտեսական տրամաբանությունը շարունակում է գործել, որ պահից քաղաքական տրամաբանությունը կսկսի խոչընդոտել տնտեսական տրամաբանությանը, չեմ կարող դատողություններ անել, քանի որ դրա համար պետք է ավելի շատ տեղեկատվություն քաղաքական զարգացումների մասին երկկողմանի, որի վերաբերյալ ես չունեմ տեղեկություն։ Քաղաքական իրավիճակի հնարավոր սրացման պարագայում ձեր գնահատմամբ հնարավոր են Ռուսաստանի կողմից կոշտ քայլեր նաև տնտեսական ոլորտում, հաշվի առնելով, թե Հայաստանը որքանով է սերտորեն կապված ռուսական տնտեսությանի իր բոլոր ուղղություններում, կոպիտ ասած պատժամիջոցային կայքում։ Այլ հավասար պայմաններում Ռուսաստանին ցանկալի չէ կորցնել ևս մեկ խողովակ դրսի հետ, որտեղ դրանք այդքան շատ չեն։ Սակայն հարցը, եթե ձևակերպենք այլ տեսակետից, կարող է արդյոք Ռուսաստանը իրեն թույլ տալ և Հայաստանի նման խողովակից չօգտվել, այո, կարող է։ Հիմա որը կլինի այն գիծը, որից հետո կընդունվի նման որոշում, եթե երբևէ ընդունվի նման որոշում, ես չեմ կարող այդ դատողությունն անել, որովհետև դուք տալիս եք խիստ քաղաքական հարց, և այդ խիստ քաղաքական հարցում պետք է ավելի տեղյակ լինես ընթացող դիսկուրսին։ Հայաստանը այդ խորհրդային երկրներից և հատկապես այն երկրներից, որոնք Եվրասիական տնտեսական միության են անդամակցում, միակ երկիրը չէ, որը որ վերարտահանման շղթայում այժմ ակտիվ գործում է, նաև Ղրղզստանը, Ղազախստանն են դրանում ակտիվորեն ներգրաված, և շատ ավելի մեծ ծավալներով։ Շատ ավելի մեծ ծավալներով, բնականաբար հաշվի առնելով անհամադրելի հնարավորությունները։ Ստեղծված իրավիճակում, հաշվի առնելով, թե որ Ռուսաստանը սանկցիաների պայմաններում նման խողովակներ գտնում է և ըստ էության սանկցիաների ազդեցությունը առավել ոչ էֆեկտիվ է լինում, արդյոք արևմուտքի կողմից կարող են որոշակի հորդորներ, գուցե քայլեր լինել, որպեսզի այդ խորհրդային այս երկրների, թիվս նաև Հայաստանը,
փորձի սարեսնել այդ տնտեսական համագործակցությունը Ռուսաստանի հետ, թե նման նշանակություն այդուհանդերձ այդ թվում Հայաստանի մասնակցությունը այդ վերարտահամաշխտաներին այդքան մեծ նշանակություն չունի։ Նայեք, արևմտքի կողմից դա անպայման կլինի եւ կարծում եմ որ կա, սակայն պետք է հասկանանք մասշտաբները։ Այսինքն նույն ապրանքատեսակը, որի մասին խոսում էին, որոնք զգայուն ապրանքատեսակներն են, ասենք Ղրղստանը եւ Ղազախստանը մի քանի անգամ ավելի շատ են անում։ Եվ Հայաստանը այդտեղ չի կարող լինել առաջնահերթություն սանկցիաների կիրառման տեսակետից, որովհետեւ Հայաստանի ազդեցությունը այդ տեսակետից շատ ավելի փոքր է, քան Դաշնքի անդամ Թուրքիայինը եւ այլն։ Հիմա սակայն եթե մենք նայում ենք այդ ապրանքային հոսքերին, որոնք զգայուն են, կարող են կրկնակի երկակի նշանակություն ունենալ եւ այլն։ Սակայն երբ որ խոսքը վերաբերում է ֆինանսական հոսքերին եւ միջազգային ֆինանսական համակարգին, այդտեղ հնարավորությունները գնալով կսահմանափակվեն, քանի որ անդադար սանկցիաներ են կիրառվում, այդ սանկցիաները թեև շատ հաճախ կարծիք կա, որ ելի ուրիշ ինչ հնարավոր սանկցիա կարելի է մտածել մարդկության պատմության ընթացքում, ամենաշատ եւ ամենաարագ կերպով սանկցիաների քանակությունը տվյալ պարագայում Ռուսաստանինն է 2022 թվականից հետո։ Սակայն դրանք պարբերական, այսինքն ֆինանսատնտեսական գործունեության տեսակետից հնարավորինս կխստացվեն եւ հնարավորինս կլինի ավելի զուսպ, բայց ապրանքաշրջանառության տեսակետից հաշվի առնելով թե արկա չափերը, թե շատ ավելի քիչ ուրեմն խնդրահարույց ապրանքների, ես երբ որ ասում եմ խնդրահարույց ապրանքների, նկատի չունեմ խնդրահարույց ապրանքներ են արտահանվում, նկատի ունեմ ընդհանուր կոդը, որոնք կարող են բացարձակապես խնդրահարույց չլինել։ Այսինքն ես նկատի չունեմ, որ խախտում կա ինչ-որ, ասենք միջև հիմա երկու տարվա ընթացքում Հայաստանից ընդամենը երկու ձեռնարկություն է, որ երբևէ նշվել է ինչ-որ տեսակետից, որը ահա որ փոքր թիվ է, եթե մենք նայում ենք այլ երկրների, ընդ որում դրանք մեծ ծավալներ չեն ունեցել։ Հիմա այս տրամաբանության ներքո ես էական հետևանքներ Հայաստանի տնտեսության տեսակետից արևմուտքի կողմից սպասվող չեմ տեսնում, բայց չեմ տեսնում ոչ թե այն պատճառով, որ դրանք հնարավոր չեն, այլ որ մեր պահվածքը, թե բանկերի, որոնք շատ զգուշավոր են, թե բիզնեսմենների, որոնք շատ զգուշավոր են եւ այլն, այնքան հետաքրքիր չի եւ այնքան մեծ չի արտասահմանյան սանկցիաների տեսակետից, ինչքան հետխորհրդային մնացած երկրներին, Թուրքիային, Սերբիային եւ այլն։ Հիմա Հայաստանը փորձում է սերտացնել հարաբերությունները արևմուտքի հետ, անգամ կոչեր են հնչում, հայտարարություններ են հնչում Եվրամիությանն անդամակցելու գործընթաց սկսելու վերաբերյալ։ Փորձենք հասկանալ, թե տնտեսական տեսանկյունից արդյոք Հայաստանը կարող է իրեն նման ընտրություն թույլ տալ, եւ եթե պատկերացնենք, որ նման զարգացումներ լինեն Հայաստանը, պատկերացնենք Եվրամիության անդամակցության հեռանկար ունենա, եթե լինի այդպիսին, տնտեսական իմաստով Հայաստանը, հաշվի առնելով թե իր աշխարհագրական դիրքը, դրանից բխող առավելությունները ու թերությունները, սպառնալիքները եւ ընդհանրապես տնտեսական հնարավորությունները, ռեսուրսները, արդյոք կարող է այլընտրանք գտնել եւ արդյոք կարող է նման ճանապարհով գնալու պարագայում իրեն ապահովագրել ռիսկերից։ Եթե մենք պատկերացնենք մի պահ իդեալական աշխարհ, որտեղ պատերազմներ չկան, սահմանային կոնֆլիկտներ չկան, եւ ամեն ինչ հանգիստ է ու խաղաղ, եւ բոլոր մաքսային աշխատողները ժպտում են եւ ձեզ ասում արվե գեկել, անգամ այդ պարագայում մենք ունենք խնդիր արտադրական կարողությունների որակի արտադրության, ստանդարտներին համապատասխանության, բրենդի ճանաչման եւ այլնի հետ, որպեսզի մենք անմիջապես տնտեսությունը վերապրոֆիլավորենք դեպի եվրոպական շուկաներ։ Ասենք նույն ռուսական շուկայում, ձեզ օրինակ բերեմ, բավական հետաքրքիր, Վրաստանը
չի ծախսում մարքեթինգային որևէ գումար վրացական գինու համար։ Բայց դա իրենց երկրորդ կամ առաջին կամ երկրորդ շուկան է։ Ինչու՞, քանի որ կա պատմական հիշողություն վրացական գինիների։ Ծանոթ են մարդիկ, գիտեն։ Ծանոթ են մարդիկ, գիտեն, բացի դրանից կա բազմաթիվ կան բազմաթիվ վրացական խոհանոց առաջարկող ռեստորաններ, այդ թվում շատ հայեր եւ ադրբեջանցիներ առաջարկում են տնտեսական դրամաբանությունից ելնելով վրացական խոհանոց, որտեղ դա ավելի շահավետ է։ Այդտեղ սպառվում են բազմաթիվ քանակությամբ վրացական գինիներ եւ այլն եւ այլն, որովհետեւ կա, այսպես ասած, բրենդի ճանաչողություն, ինչը վրացական գինին։ Հիմա վրացական գինին Եվրոպայում թեև մեծ նվաճումներին, որ ունեցել են վրացիները գինին արտահանելու տեսակետից վերջին տարիներին եւ այլն, ճանաչված չէ որպես այդպիսին։ Դա դերևս ասում եմ այն ապրանքի վերաբերյալ, որը տեխնիկապես մեծ ինվեստիցիաներ չի պահանջում։ Իսկ մնացած ինվեստիցիաների տեսակետից, մասնավորապես Հայաստանը լինելով ԵԱՏՄ տեխնիկական ստանդարտների եւ չափորոշիչների ուրեմն տրամաբանության մեջ, այնպես չի, որ վաղը ուղակի ուզեցավ եւ փոխեց, ասած գիտեք, այս ստանդարտները չեմ սիրում, այս մի ստանդարտներ նմանում, դրա համար պետք են ներդրումներ, այդ ներդրումները պետք է կատարվեն ժամանակի մեջ, եւ այդ ժամանակի մեջ, ասենք, դուք չեք կարող ընդհանրապես որոշել այսօր, որ տնտեսական հարաբերություններ չունեք եւ վաղը սկսեք արտահանել, իսկ զարգացումներ ունենալ, ներդրումներ, զարգացումներ կարող են լինել միայն ներդրումներից որոշակի հետո եւ հետեւողական աշխատանքի տեսակետից։ Հիմա ամեն ինչ հնարավոր է իդեալական աշխարհում տնտեսապես, բայց դա ձրի չի լինելու եւ դա չի լինելու միանգամից։ Կրկին, եթե մենք պատկերացնենք ամբողջովին իդեալական աշխարհ, որտեղ մենք մրցունակ արտադրանք, որը ասենք մենք ասում ենք հայկական կոնյակը արտակարգ, հայկական կոնյակը Եվրոպայում սպառում առանձնապես չունի, ոչ թե նրա պատճառով, որ վատն է, այլ այդ նույն բրենդի ճանաչողությունը, որը մենք ունենք Ռուսաստանում, գոյություն չունի այնտեղ։ Հնարավոր է դա զարգացնել, հնարավոր է, դրա համար պետք է ժամանակ, փող, երկարատև աշխատանք, տրանսպորտային ճանապարհների հուսալիություն եւ այլն։ Անկամ հիմա թեկուզ ռուսական շուկա արտանվող ապրանքների հետ են ժամանակ առ ժամանակ խնդիրների հայտ գալիս, ստանդարտների պահպանման եւ այդ տեսանկյունից բարբերաբար նման խնդիրների մասին տեղեկություններ ստանում ենք։ Ստեղծված իրավիճակում, ամփոփելով մեր այս զրույցը, եւս մի հարց եւ դրանով սահմանափակվեն, կրկին վերադառնալով Վրաստանի թեմային, դուք ձեր խոսքում հիշատակեցիք ռուս-վրացական հարաբերությունների թեման եւ այն, որ աբխազական երկաթուղին վերագործարկելու հնարավորություն ներկայությամբ չկա։ Բայց զուգահեռաբար մենք հետաքրքիր քաղաքական զարգացումներ ենք տեսնում Ռուս-Վրաստան արևմուտք հարաբերություններում, դրանք բավական սրված են, անգամ Վրաստանի Եվրամիության անդամակցության գործընթացն է սառեցվում, իրավիճակը շատ լարված է եւ սպասողական, թե հոկտեմբերին ինչ քաղաքական իրավիճակ կարող է փոխվել Վրաստանում, եւ զուգահեռաբար Ռուսաստանի հետ որոշակի առաջընթացի մասին դեռ վաղ է խոսել, բայց առնվազն ռետորաբանության փոփոխություն կա։ Եթե պատկերացնենք, որ քաղաքական մակարդակում հնարավոր Ռուսաստանն ու Վրաստանը ինչ-ինչ պայմանավորվածությունների կան եւ հարաբերությունների կարգավորման գործընթաց սկսվի, ապա աբխազական երկաթուղու վերագործարկման շանսերը որքանով ռեալ կդառնան, եւ եթե նման հարց գա օրակարգ, ապա դա ինչ կարող է փոխել ռեգիոնի ու Հայաստանի համար, նկատի ունենալով այն, որ Հայաստանով դեպի Իրան կապի հնարավորություն ստեղծվի այլ ընտրանքային։ Կարծում եմ, որ եթեները շատ են, բայց այդուհանդերձ եթեները իրականում շատ են, բայց կարծում եմ, որ եթե ազդեցություն լինի, ապա Վրաստանի նավահանգստային ենթակառուցվածքների ազդեցությունը ավելի շատ է, քան երկաթուղու աբխազական բացվելու խնդիրը։ Այսինքն, եթե մենք ունենանք փոթիում շատ ավելի ժամանակակից նավահանգիստ, որտեղից կարելի առևտուր անել, ապա երկաթուղու աբխազական
կտորը այդքան էական չի, որտեվ մենք ծով ելք ենք ունենում։ Առավել կարևորագույն կտորը ներքևի հատվածն է, որը մենք դեռևս չունենք։ Իհարկե, որևէ կերպ չպետք է մեկնաբանել իմ ասածը, որ դա վատ կլինի Հայաստանի համար, քավլիցի։ Ես նկատի ունեմ միայն հարաբերական ազդեցության տեսակետից, որտեղ շատ ավելի կարևոր է ծովային, ուրեմն, ելք ունենալը, քան ունենալ երկաթուղի, որը շարունակապար կգնա։ Եվ երկաթուղը ամենակարճ ճանապարհը, եթե մենք նայենք աբխազական երկաթուղով Ռուսաստան, ապա Ռուսաստանում այդ երկաթուղին ամենակարճ ճանապարհը Ուկրաինայով չի, որ անցնելու է, պետք է գնա շատ ավելի հյուսիս, այնտեղից նոր գնա Եվրոպա, եւ կրկին, եթե մենք նայենք ապրանքների տեսակետից, ապա երկաթուղային ապրանքները մի քանիսն են, որոնք էական են երկաթուղով փոխադրումների տեսակետից, ասեմ կարևորագույնը այդտեղ մեզ համար, մեր տեսակետից հանքաքարն է։ Բայց հանքաքարը մենք որպես կանոն հասցնում ենք միջև ծով, այնտեղից տեղափոխում։ Դրա համար էական ազդեցություն, որ մենք ունենանք հանքաքարը, այդ հանքաքարը կարողանանք կամ Բաքվով, կամ աբխազական երկաթուղով տեղափոխել ինչ որ պղնձաձուլարան Ռուսաստանի տարածքում, որը դա կօգտագործի, հիմա այդ առևտրատնտեսական հարաբերությունները չկան։ Հնարավոր է, որ լինեն, տեսականորեն հնարավոր է, սակայն դրա հետ կապված զարգացումներ, քննարկումներ դեռևս չեմ լսել։ Դրա համար դրանց ազդեցությունը էապես գերագնահատել անհրաժեշտ չէ։ Բայց միևնույն ժամանակ տնտեսության մեջ, ասենք, չկան ճանապարհների բացման տեսակետից վատ զարգացումներ գոյություն չունեն։ Այսինքն, եթե մենք ասենք, որ ճանապարհը բաց կլինի, դա սարսափելի աղետ կլինի, ոչ, դա կբերի ընդհանուր բարեկեցության եւ այլն։ Բայց Հայաստանի տեսակետից շատ ավելի կարևոր կլինի ժամանակակից ենթակառուցվածքներով նավահանգստներ Վրաստանում, որտեղ մենք կունենանք արագ հասանելիություն։ Պան Գաբրելյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Կարծում եմ հետաքրքիր ստացվեց եւ կարևոր ասելիքով ու հետաքրքիր կլինի նաեւ մեր ընկերների համար, շնորհակալ եմ։ Շնորհակալություններ ընկալելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ նախկին փոխվարչապետ, ամերիկյան համալսարանի բիզնեսի և տնտեսագիտության քոլեջի դեկան Վաչե Գաբրելյանը։ Շարունակեք հետևել մեր հարցազրույցներին, կանդիպենք։